Հիշում եք, որ 1996 թվականի ընտրություններին, երբ ասում էին, եթե ընդդիմությունը 100% ձայն էլ ստանա, իշխանությունը չենք տալու։ Արդյոք նույնը չի Փաշինյանի արածը, որ դեռ տվյալները չհրապարակած ինքն իրեն հայտարարեց հաղթած։ Ես էլ չեմ դա ընդունում։ Ես էլ չեմ դա ընդունում, որ 2 ժամ հետո, եթե քվեարկության ընդամենը 15 կամ 20%-ն է, ես էլ չեմ դա ընդունում, որ ճիշտ է։ Դե ինքն ասում է, այդպիսի պրակտիկա կա, համաշխարհային պրակտիկա կա, բոլորը հայտարարում են։ Ինքը այդպես է ասում։ Բայց ես դա չեմ ընդունում։ Ինչու Փաշինյանի Չեք համարում, որ դեռ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի հայտարարի արդյունքները։ Ինքն ասել է, չէ, սխալ է։ Ճիշտ։ Պետք է ժողովուրդ ընտրեն, չէ՞, հայտարարեն։ Լսի, կենտրոնական հանձնաժողովը ո՞վ է, որ չգրի։ Ո՞վ է դրան նշանակել։ Կարաս ասես։ Դուք ասեք, ես ինչ։ Դե դու ես քաղաքից գալի, լրագրողը դու ես, ես շատ գիտեմ։ Հետո որ նշանակ է, ականջից կբռնի, կտանը գիտես, չէ՞ որտեղ։ Ո՞վ է դառել, ինչ որ ասեն են, էլ անեն հա։ Բայց մի բանը գիտեմ, որ լավ բան չի սպասում նաղդի։ Այն ինչ որ մինչև ընտրություններ, ընտրություններից հետո ոչ մի ասած ուժի մեջ այ է հավատում։ Որ էս ասաղ թանկություն ալնում։ Երկու օր առաջ զուն առել եմ 70 դրամ, այսօր 79 դրամ։ Իրավապահ մարմինների նկատմամբ ես երբեք վստահություն չեմ ունեցել, ոչ խորհրդային տարիներին, ոչ հիմա։ Ինչ ասես կարող են ասել։ Հեռախոսդ վերցնում են, ամեն ինչ վերցնում են, քեզ դնում են ռեպրեսիայի տակ, էլի վախեցնում են, էս կողմ, էն կողմ։ Ինչ իմանում իրենք ինչ են որոշել ու գալիս են տանում են։ Ես վստահություն չունեմ։ Բայց տեսեք, Փաշինյանն ասաց, ես անգամ իզեն չեմ գողանա, ձեռքս կկտրեմ, քվե չեմ գողանա։ Կտրել ա ձեռքը։ Կտրել ա։ Դե դեռ չեմ տեսել կտրած ձեռք։ Կտրի ժամանակ ուրեմն։ Եղել ա նման։ Հիմա Նիկոլ Փաշինյանի արածը նույնը չէ, եւ 2 ժամ հետո ինքը իրան վարչապետ հռչակեց։ Այո, լավ, կենտրոնական հանձնաժողովը ոչ մի հայտարարություն չէր արել, ինքը հայտարարեց, որ արդեն իրանք հաղթել։